Չեմ լսում, որ խոսում չեմ լսում։ Վարդան Ղուկասյանը, Տիգրան Ուրիխանյանը նիստերին չեն մասնակցում, ինչով է պայմանավորված, արդյոք ինչ-որ թիմի ներսում խնդիրներ կան։ Ոչ մի արտարած, ոչ մի բան էլ չկա, ինքը տվել հարցին պատասխանել է, երևի այստեղ չէ, ինքը որ երկում էր գործողման էր հարցը։ Հարցը միայն երկրորդ անգամ էր արդեն կարծես որ Տիգրան Ուրիխանյանը մանդատը վայր դնելու մասին է խոսում։ Ինչու խնդիրներ կան դեպի դրանով։ Ոչ մի խնդիր չկա, ինքը դրա բացատրությունը տվել է, կգա անձամբ ինձ կլսեք թիմում, խմբակցությունը ոչ մի խնդիր չկա, ուրիշ։ Ներանդողական կազմակերպությունները օրեր առաջ պահանջել էին ինձ ներողություն խնդրել իրավիճակներից, ինչպես իրենք էին բնորոշել անբարեկիրթ դուք ձեր հարցը հասկանում եք, դուք ինչ հարց եք տալիս Ծառուկյանին։ Բայց ինչի համար եմ, դուք իրանք հիլա թող պահանջեն իրենց լրագրողներից, իրենց պահվածքը Ծառուկյանի հանդեպ։ Կարող եք բոլոր ասենք տեսաժապավենները նայեք, Ծառուկյանը երբեք, բացի ջերմ, քաղցր վերաբերմունքի, բայց եթե լրագրողները թույլ են տալիս, ինչ որ այնպիսի բաներ, որ դա սազական չի, Ծառուկյանը երբեք վիրավորական բան թույլ չի տվել, կարող եք նայել։ Բայց ի՞նչ հարցեր, բայց հարցերը կան, դուք այսօր բոլոր հանրությունն էլ ժողովրդն էլ դա ազգում է, որ դուք ոչ թե հարց եք տալի, դուք Ծառուկյանին ուզում եք հունից հանեք, ես ձեզ ցաղի ցավը տանեմ, եթե դուք ինձ հարց տաք, լիարժեք, հարցին ես ձեզ պատասխանեմ, ձեր բոլորը, հիմա ասեմ, կասեք էլ Ծառուկյանը լրագրողներին վիրավորում է, ես ոչ մեկի չեմ ցանկանում վիրավորել, բայց նույն հարցը հիմա մեկ ասեց, երկրորդ, երրորդ, չորրորդ, ամբողջ ես մի տարի Ծառուկյանը գալիս է, երեք հարց ունեք, այն անգիր արած, ուրիշ էլ բանը չեք ասում, բայց դուք գիտեք մարդ թա կարողա հունից ելնի, բայց շարահատված հունից էլ դուրս չեմ գալի, ես հետո նայում եմ, թե ինձ ոնց եմ կարողանում զսպել, եթե դու կուլտուրական տեղը տեղին այսօրվա իրականությունից իրացությունից հարցեր տակ, ես շատ սիրով տեղը տեղին ձեր բոլոր հարցերին կպատասխանեմ։ Ով ուրեմն բարի պետք է լինեն, բարի պետք է լինեն նայեն տեսաժապավենները եւ նոր այն ժամանակ դիմեն, ուրեմն դու մի հատ անձամբ նայիր եւ հետո դու երբ որ նայես, դու բեր նայենք, ես նորից եմ ասում, ես այդ մարդը չեմ, որցը միշտ ուժեղ հզոր մարդը, երբեք որցը մեկին թույլ չի տալի նեղացնելու վիրավորելու, իսկ ասենք դե դուք պետք է ձեր մեջ փնտրեք, ուրիշ։ Պարոն Ծառուկյան, հիմա սահմանադրական դատարանի խնդիրն է քննարկվում, Վահե Գրիգորյանը 10 օր առաջ ազգային ժողով կառավարություն տարբին մարմինների ուղել է։ Դուք ինչ եք կարծում, հարցը ինչ կեր պետք է լուծվի, արդյոք պետք է Հրաչ Թոմասյանը հրաժարական ներկայացնի, թե դեռ պետք է Վահե Գրիգորյանը որոշակի պարտավորություն։ Չէ, սուպոց Վահե Գրիգորյանը իր որոշում ասել է, դա չի ասել, այսօր կա սահմանություն, կա կարգ, ըստ կարգի, ըստ սահմանության, ըստ օրենքի։ Ոչ մի բան էլ չեք նկատում, որովհետև ոչ մի բան էլ չկա, մարդիկ պետք է չքնան, ելեն ամեն մեկը մի հատ եզրակացություն ասի, մի հատ միտք ասի, ամբողջ բանը այդ ուղությամբ գնա։ Ես նորից եմ ասում, ըստ կարգի, ըստ օրենքի, սամցան կարգի։ Ուրիշ ազգային ժողովում հնարավոր է քննարկումներ նախաձեռնել հենց այդ նամակի հետ կապված եւ ձեր դիտորոշումներ լսել։ Մենք դեռ այդ մասին, մենք այդ մասին մեզ չեն ասել, մենք դեռ չենք քննարկել, երբ որ դիմեն, մենք պատասխան խմբակցում հավաքվելու քննարկելու ձեզ ուրիշ, հարցեր չունեք, շնորհակալություն, շնորհակալություն ձեր բոլորին։